Բարև ձեզ, Տիկին Ադամյան։ Տիկին Ադամյան Արցախյան պատերազմն իհայտ բերեց բազմաթիվ հերոսներին եւ դրա հետ մեկտեղ հերոսացին մայրերի։ Կանայք, որոնց կյանքը իրենց զավակներին կորցնելուց հետո հերոսության շարունակական դաս է։ Կանայք, որոնք իրենց տոկունությամբ եւ ոգուարությամբ կրթում են իրենց որդիների հերոսացմանը արժանի հետեւորդների։ Իդեմս ձեզ ունեցանք նաեւ կանայք, ովքեր ապացուցում են ամբողջ աշխարհին, որ Արցախի կինը, հայ կինը առհասարակ ոչ միայն տնային տնտեսուհի է կամ ժենգյալով հաստխող, ինչպես դուք եք նշել, հա, ձեր խոսքից մեկում, այլ նաև մենք մեր արժեքների կրողն ենք, մեր պատմության կերտողն ենք։ Տիկին Ադամյան, ես տեղյակ եմ, որ ձեր նախաձեռնությամբ արդեն իսկ Արցախից տարհանված կանայք եւ երեխաները բողոքի ակցիաներ են կազմակերպում տարբեր դեսպանատների առջեւ, մենք խաղաղություն ենք ուզում, կույրմի եղեք, կանգնիր Էրդողան կարգախոսներով։ Ինչ այս պահը բողոքի ակցիաները, ինչ արձագանքներ են ստացել, ինչպես է գնահատում միջազգային կառույցների արձագանքը։ Բարև ձեզ, շնորհակալություն կապ հաստատելու համար։ Նախ սկսեմ հարցի ամենա սկզբից եւ ասեմ, որ հայ կինը միշտ էլ եղել է եւ օջախի պահապանը, ընտանիքի եւ իր արժեքային համակարգով եղել է զինակից ընկեր եւ այստեղ ես չեմ տարբերակում Արցախ, Ռան, Գյումրի։ Զուտ այն առանձնացումը, որ Արցախում միշտ պաշտպանությունը եւ առաջնագծում եւ թիկունքում դարերի ընթացքում եղել է համընդհանուր գիծ եւ զինակից ընկեր եւ լինելով կինը եւ առաջին գծումը կանգնած եղել եւ թիկունքում, իհարկե դա արդեն ազգագրագետներն են հաստատում, բայց այն հանգամանքը, որ ես իմ խոսքում նշեցի, որ հայ կինը, արցախցի կինը միայն ժենգյալով հաստխող չի, դա միանգամայն չի նշանակում ժենգյալով հաստխող կնոջը, ով ամենակարևոր առաքելությունն է ստանձնել լինել ընտանիքում, լինել մայր, սա շատ կարևոր առաքելություն է, բայց ժենգյալով հաստխելու համար նույնպես պետք է կրել այդ արժեքները։ Ինչ է ժենգյալով հացը, եթե ոչ մեր հավաքական պաշտպանության օրինակ։ Ինչ է արցախյան խոհանոցը, եթե ոչ այդ պաշտպանության նաև ամրության առաջնագիծը, որովհետև ես իմ մանկության հուշերում տեսել եմ իմ տատիկին, տատիկի մորը եւ 100 տարեկան իմ տատիկի մայրը, որ երբ սկսեց արցախյան ազատագրական շարժումը, այնքան ամրություն ուներ ֆիզիկապես, եթե թույլ էր, ինքը չէր պատրաստվում լքել իր գյուղը եւ իր մազերը մինչեւ 100 տարեկանը սև, այս գենետիկ ուժի մասին է խոսում, խոսում այն մասին, որ պապիկիս մայրը ավանդական այա էր իր հաստ գոտիով, արտաքին աշխարհ դուրս գալու համար, արտաքին համազգեստով տան համար իր ավանդական այայի շորերով եւ դրսում եւ գլխայի գլխամասի այդ կապը եւ առհասարակ սոցիալական կարգավիճակի ցուցադրությունը, այդ ամենը մենք ժառանգություն ենք ստացել մեր ընտանիքի աղջիկներով, քույրերով, եւ իմ օրինակը զուտ հավաքական կերպարն է արցախցի կնոջը եւ այս պաշտպանությունը, որ տարիներ շարունակ իմ տատիկ կը պատրաստում էր պատերազմի օրերին անգամ այդ չորաթանով ճաշը, որ մենք կոչում ենք քյուլինգյոշ, հենց չորաթանի մասնիկներն են, որ ի պաշտպանություն եւ ժամանակին նորից հարձակումներ են եղել եւ մարդիկ պատասպարվել են անտառներում, ինչը այսօր կատարվում է եւ մեր գյուղական բնակավայրերը այսօր վառում են, բնակիչները դուրս չեն գալիս, պատասպարվում են անտառներում եւ թշնամին այսօր քիմիական զենք է կիրառում ոչնչացնելով մեր անտառները, այդպես կոտրելով նաեւ պաշտպանությունը, որովհետեւ թիկունքում կանայք են, թիկունքում երեխաներն են, չեն լուկում եւ տղամարդիկ պաշտպանում են հաստատակամ կանգնած լինելով, որ փրկում են իրենց կնոջը, արժանապատվությունը, պաշտպանում են հայրենիքը, իսկ ինչ հայրենիքը, եթե ոչ ընտանիքը։ Այսպես նաեւ հենց այդ ճաշատեսակներով են լրացրել նաեւ բոլոր այն սննդարարությունը, որ մարդ պիտի ստանա տարվա բոլոր եղանակներին։ Տարբեր ապուրներ կան, փիփերտով ճաշը, փյուրփյուտով սուպը, որ մենք ասում ենք, այսինքն շատ-շատ ճաշատեսակների մասին եմ այսօր ես ուզում խոսել, ավելի ճիշտ կարող եմ պատմել, բայց կենտրոնանալով այն հանգամանքի վրա, որ այսօր հայ կինը ստիպված լքել է իր բնակավայրը, ապրում է Երևանում, Հայաստանի տարբեր քաղաքներում, այսօր մեր շարժման հենց կարևորությունը նրանում է կայանում, որ մենք լսելի ենք դարձնում արցախցի կնոջ ձայնը, բարձրացնում ենք այդ ձայնը, եւ ուզում ենք, որ միջազգային կառույցները դեմքով ճանաչեն մեզ
մենք իրապես ենք հստակորեն հասկանում ենք, որ դա մեկօրում լուծելի հարց չէ։ Շատ-շատ կառույցներ սահմանափակում են Հայաստանի Հանրապետության տարածքում իրենց գործունեության շրջանակներում, բայց Հայաստանի Հանրապետության տարածքում տեսնելով Արցախցի կնոջը, լսելով նրա ձայնը, նրա պահանջատիրությունը, նրա խնդիրները, այստեղ կարծում եմ, որ լոկ շարժումը հենց արդեն իսկ արդեն հաղթած է, որովհետև ճանաչում են Արցախցուն, Արցախցի կնոջը, լսում են Արցախցու կնոջ խնդիրը, պահանջն են ծանոթանում, եւ Արցախցի կինը ասում է, եկեք ես հյուրասերեմ, եկեք ես ձեզ կհյուրասերեմ, կպատմեմ իմ արժեքների մասին, իմ եկեղեցիների, իմ գերեզմաների, որտեղ ամեն մի մարդ, ամեն մի ընտանիք իր պատմություն ունի իր արժեքային համակարգով, եւ սա ամբողջական համահայկական առանձնահատկության մեջ դա մի կարպետի գույն է, արցախյան գույն է։ Եվ այսպես հրավիրելով, իհարկե մենք երբ գնում ենք ՄԱԿ-ի գրասենյակ, մենք հասկանում ենք, որ մեզ են գալելու են եւ մեզ ասելու են, մարդկայնորեն հասկանում ենք ձեզ։ Մենք կարող ենք գործել Հայաստանի շրջանակներում, նույնը ասել են մեզ եվրոպական պատվիրակության գրասենյակում։ ԱՄՆ դեսպանատնից մենք դեռ պատասխան չունենք, մենք երկու անգամ արդեն ցույց ենք արել եւ սպասում ենք տիկին դեսպանի պատասխանին, մեզ տեղեկացրել են, իհարկե ընթացակարգը այսպիսին է, փոխել ենք մեր բանախոսին, որ տիկին դեսպանը տեղյակ է, ամերիկյան այս ընտրական գործընթացները անցնում ես, որպեսզի չխափեն, հստակ ասելու են, ում ենք հանդիպելու եւ ում ենք ներկայացնելու անձամբ մեր պահանջը։ Մենք եղել ենք նաեւ Ռուսաստանի Դաշնության դեսպանատան առաջ եւ այստեղ կարեւոր մեսիջը այն էր, որ մենք միասին համայն հայություն եւ հատկապես Արցախի հայությունը մեծ թվով մասնակցություն ունեցել հայրենական մեծ պատերազմին եւ միասին կոփել այդ հաղթանակը, կրել այդ հաղթանակը եւ ուզում ենք այդ հաղթանակ, այդ խաղաղությունը հասնի Արցախի սահմաններ իդեմ ֆաշիզմի, միջազգային տերորիզմի, որն այսօր Արցախի սահմանին է եւ բազում փաստերով արդեն ապացուցված է։ Վաղը մենք ժամը 11-ին ունենք ցույց Գերմանիա դեսպանատան առաջ նորից մեր պահանջով՝ ոչ տերորիզմին, ՆԱՏՕ-ի շրջանակներում կիրառել պատշամիջոցներ եւ սանձել Ադրբեջանին իր լկտի քաղաքականության մեջ, որ ընդհանրապես չի լսում եւ չի պահպանում հրադադարի պայմանները։ Տիկին Ադամյան, կուզենայի ձեր խոսքը հղեիք մեր թշնամի երկրի կանանց, որոնք ի տարբերություն մեզ հայ կանանց, արցախցի կանանց, հա, նրանք ամեն օր սերմանում են հայերի նկատմամբ ապելություն, թշնամանք։ Ես հիշում եմ այսպես իմ մանկության մեջ ամեն անգամ հավաքի ինչ-որ մի դրվագ է արտանում, եւ հիշում եմ մեր շենքի ամենավերջին մուտքում ապրում էր Նոբարի ընտանիքը։ Օրերս հիշեցի Նոբարի մասին, որովհետև իմ հիշողության մեջ նա ակտիվ չէր, որովհետև մենք նրանց հետ չենք շփվում, որովհետև Նոբարի ընտանիքը ինձ համար հավաքական թուրք կնոջ, ազերթուրք կնոջ կերպարն է։ Նոբարի ընտանիքի անդամները մեր Բաքում հայտնի են որպես գողեր, թալանչիններ, կեղտոտ որպես ընտանիք։ Ես դա հենց այնպես չեմ ասում, ես ասում եմ, որովհետև նրանք այդպիսին էին և բոլորը զգուշանում են այդ ընտանիքից։ Այդ կանայք, որքան էլ որ մարդիկ բարեսրտորեն, հատկապես հայ ընտանիքները, այսինքն Արցախի մեր Բաքի բոլոր հայ ընտանիքները հարևանաբար, ներողամտորեն վերաբերում են անգամ ինչ որ մի բան տալով, քանի որ նաև լավ չեն ապրում սոցիալապես, նրանք երկրորդ անգամ էլ ավելի պնդաճակատ են, էլ ավելի մի բան են ուզում, մտնում են հանկարծ, բոլորը գիտեին Ստեփանակերտում, Արցախում կա մի ավանդույթ, որ դռները չեն կողպում։ Սա շատ կարևոր առաքելություն է, որ մենք նաև օրինակ է, որ մարդիկ վստահում են միմյանց։ Իսկ բոլորը, քանի որ գիտեին Նոբարի ընտանիքը գող է, հանկարծ դրան առաջ հայտնվեց, ինչ որ բան գողանալու է եւ աչքը դնելու է ինչ որ բանի վրա։ Ինձ համար հավաքական կերպարը ազերթուրքի դա է։ Նաև միջազգային կառույցներում, երբ տարբեր տրեյնինգների եմ մասնակցում, ինձ համար նաև թուրք կնոջ կերպարը ամբողջացել, որովհետև նրանք չեն ուզում լսել դիմացին, անմիջապես արդեն զոմբիավորված, մենք մեր հողերը, մենք մեր հողերը, իսկ ես օրինակ ունեմ, իմ տատիկի քրոջ ունեցվածքը, որ Բաքվում թալանել գողացել են, մեր հարևանի Սումգայիթում, որ թալանեցին, բռնաբարեցին, այդ ունեցվածքը ում մնաց, այդ բնակարանները ում մնաց, որ խոսում են նրանք իրենց իրավունքների մասին։ Եվ հայ կինը իմ շրջապատում թերևս այս տարիներին հատկապես զոհված կանանց ընտանիքներում չեմ տեսել որևէ մի կին ասի, քո թշնամին թուրքն է։ Մենք ասել ենք, մենք մեծանում ենք ուժեղ, պաշտպանելով մեզ, մեր պաշտպանը մեր զինվորն է, մեր հայրենիքը մեզ համար արժեք է, մենք ուրիշտեղ
չեն կարող ապրել մեր հայրենիքում։ Եվ այստեղ է որ հենց տարբերությունը թուրք կնոջ։ Ես այսօր ուզում եմ, եթե ինձ լսում է թուրք կինը, ազեր թուրք կինը, ինքը որպես մայր ցավում է իր կորստի համար։ Մայրաբար ուզում եմ ասել, որ դուք կարող եք հետ պահել ձեր երեխաներին, ձեր զավակներին այս ոճրագործությունից, որովհետև դուք ներքաշվել եք մի խաղի մեջ, որը կազմակերպում է ձեր քաղաքական վերնախաղը, խաբելով իր քաղաքականությունը, քողարկելով իր թալանչի քաղաքականությունը, քողարկելով։ Ժամանակն է սթափվեն, կանգ առնեն, որովհետև իրենց իշխանությունները խաբելով իրենց մսաղացի մեջ են ներքաշում հենց իրենց ավակներին։ Արցախում նրանք հայրենիք չունեն, թող գան տեսնեն, որ դարերից է մեր եկեղեցիները, մեր խաչքարերը, մեր գերեզմանները։ Նրանք հրաշալի գիտեն, այդ սերունդը հրաշալի գիտի, որ ոչ մի ակունք չունեն, ոչ մի արմատ չունեն մեր երկրում, մեր հողում, եւ պատմությունը որքան էլ որ փոխեն, վերաձևակերպեն, խմփորձեն խմբագրել, Արցախում ամեն բան խոսում է հենց ինք իր կանգուն արժեքներով։ Եվ այսօր հենց հարված ուղղված է եկեղեցիներին, որպեսզի վերացնեն։ Ադրբեջանը այսօր լկտի հայտարարություն է կատարում պաշտոնապես Ալիևի անունից, որ ինձ պետք են լոկ տարածքներ առանց մարդկանց, ոչնչացնում են անխնա այն արժեքները, որ մեզ կտակել են մեր ապու պապերը։ Երբ Ամարասում առաջին անգամ ես ոտք դրեցի, հոգևոր հայրը շատ մի կարևոր լեգենդ է պատմում, երբ ժամանակին ազերթուրքը փորձում էր քանդել մեր Ամարաս, առաջին դպրոց, որ հիմնել է Մեսրոպ Մաշտոցը, թուրք բանվորները միանգամից ցավից սկսում են տարապել եւ չեն կարողանում քայլել։ Եվ նրանց երազու տեսիլք է տրվում մեր հրեշտակի անունով եւ ասում է՝ տարեք այդ խաչքարերը, եկեղեցու քարերը տեղը դրեք։ Եվ այդ թուրքը ասում է, ինչպես, եթե ես չեմ կարողանում քայլել։ Առավոտյան ասում եմ, եթե դուք առավոտյան վեր կենաք եւ հետ դարձի ճանապարհը բռնեք եւ տանեք այդ պատերը շարեք նորից, դուք կբուժվեք։ Սա լեգենդ չէ, սա իրապատում է։ Մեր եկեղեցիներում բազմիցս արկը ընկել եւ չի պայթել Գանձասարի պատը զորօրինակ։ Այնպես որ մեր պայքարը ի զեն, ի խաչի է, մեր հավատքի է, մեր արժեհամակարգի է, մեր հայկականության է, մեր գոյության պայքարն է։ Շատ լավ, Տիկին Ադամյան, այստեղ Երևանում Հանրապետության տարբեր քաղաքներում ապաստան գտած մեր հայրենակիցները ինչ խնդիրների առաջ են հիմնականում բախվում առավել շատ։ Պիտի այս պահին բոլորի սանունից Արցախից ժամանակավոր ապաստան գտած Հայաստանում ասեմ շնորհակալություն։ Որքան էլ որ դժվար է, մենք հասկանում ենք Հայաստանը տնտեսական լուրջ խնդիրների առաջ էր համավարակի պատճառներով։ Եվ Հայաստանը, եւ Սփյուռքի մեր հայրենակիցներին համատեղ օգնության ձեռք են մեկնում։ Գուցե մի տեղ սննդի հարցելություն, գուցե մի օղակում այլ հարցելություն, բայց այսօր այդ հարցերը առաջին օրերին, եթե Արցախի ներկայացությունն էլ այդ պատասխանատվությունը ստանձնել, արդեն երկար օր է, մեկ ամսից ավել է սոցիալ նախարարությունն է, սոցիալական եւ աշխատանքի նախարարությունն է։ Այս օրերին ստեղծվել է Արցախի տեղեկատվական շտաբը, հավաքագրելու այդ ամենը եւ այլ ավելի օգտակար լինելու, ավելի ճիշտ, ավելի հասցեական լինելու այդ աշխատանքները կազմակերպելու հարցում։ Խնդիրները բազում են։ Հնարավոր է մարդիկ չեն պատկերացնում, որ երկար ժամանակ կտևի պատերազմը, մեկ շաբաթ, գուցե մեկ ամիս։ Բազում հարցեր կան, կեցության հարցեր են, սննդի հարցեր են, մարդիկ իրենց զավակներին են կորցրել, վիրավոր զինվոր ունեն խնամքի համար, տարբեր հարցեր են։ Այսօր բազում նախաձեռնություններ կան սոցիալական հարթակներում եւ անձամբ ամեն մեկս մի նախաձեռնության մեջ է, նաեւ մարդիկ փորձում են աշխատատեղ ստեղծել, որպեսզի մարդիկ իրենց աշխատանքով օգան կոմունալ ծախսերը, ընթացիկ հարցերը, այսպես համակարգված աշխատանքներ կազմակերպում են։ Աշխատանքները ընթացքի մեջ են եւ կարծում եմ առանձնացնել մեկ խնդիր ճիշտ չէ, որովհետեւ մի քաղաքում մեկ այլ խնդիր է, Երևանի տարբեր թաղամասերում, տարբեր անկյուններում այլ խնդիր է։ Այսօր կարևոր հարցը ապաստան տալու հարցն է։ Մարդիկ, որպեսզի տանիք ունենան իրենց գլխավերևում, արջևում ձմեռ է, ցուրտ օրեր են սկսել, մարդիկ այդ ջերուցման հարցը կարողանան լուծել, սննդի հարցն էլ իհարկե տրվել են մթերային, աջակցություն է եղել, մարդիկ գրանցվել են թաղապետարաններում, տվյալ մարզային կառույցների գերատեսչությունների համապատասխան հասցեներում, բայց այս ամենը պետք է լինի շարունակական, որովհետև մենք ամեն օր
ահամնապազորի այդ հացն ենք ստանում եւ մնացած աշխատանքները։ Ես բոլորին ամեն անգամ ասում եմ, համբերատար լինենք։ Հրթիռակոծության տակ նկուղում ապրող մարդկանց հոգեկան այդքան էլ ամուր չէ եւ գուցե պահանջները գուցե կարող ավելի շատ լինեն կամ ճիշտ ընկալում չլինի եւ ճիշտ հակառակը։ Ես երկու միշտ ասում եմ, հյուրընկալ եւ հյուրին ասում եմ այսպես, մենք գրկաբաց իրար ընդունենք, համբերատար լինենք, որպեսզի օր առաջ ավարտվի պատերազմը եւ վերադառնանք մեր բնակարանները, շատ-շատ աներիք ունենք մեր երկիրը շենացնելու հարցում։ Շնորհակալ ենք ձեզ, Տիկին Ադամյան, խաղաղություն բոլորիս։ Բոլորիս։ Ստեղծում։ Ստեղծում։